Սեպտեմբերի 8-ը Աստվածամոր ծննդյան օրն է։ Տոնի արթիվ քանաքերի Սուրբ Աստվածածին եկեղեցում պատարակ է։ Պույսի ծնողները Հովակիմն ու Աննան երկար ժամանակ երեխա չէին ունենում։ Մի օր, երբ Աննան իջնում է պարտեզ աղոթելու, հանկարծ հայտնվում է տիրոջ հրեշտակը և ավետում, որ ծավակ է ունենալու, ում երանի են տալու բոլոր ազգերը։ Սուրբ Գույսի միջոցով էր, որ մարդկության փրկության սկիզբը դրվեց, և այսօր այդ ծննդյան, Սուրբ Գույսի ծննդյան օրը նաև մեր փրկության Աստծո ծրագրի իրականացման սկիզբն է։ Քանաքերի Սուրբ Աստվածածնի կառուցման մասին հին վկայություններ չկան, տեղեկությունն այն է, որ տուժել է 1679-ի աղետալի երկրաշարժից, 1695-ին կառուցվել է տեղի բնակիչների ջանքերով։ Զաքարիա քանաքերցի պատմիչը վկայում է, որ այստեղ միաբանություն է գործել, պարսպապատ է եղել ու միաբանական կացարաններ է ունեցել։ Սուրբ Աստվածածինը եռանավ բազիլիկ է, եկեղեցու պատերին 15-ից 17-րդ դարերի խաչքարեր են ագուցված։ Խորհրդային ժամանակներում չի գործել, 2012-2016 թվականներին հիմնանորոգվել է քանաքերի բնակիչ Արտուր Սիմոնյանի մեկենասությամբ։ Քանաքերի Սուրբ Աստվածածինը Խաչատուր Աբովյանի Վերք Հայաստանի վեպում է հիշատակված, վեպի հերոսը, աղասին և նրա հետ նահատակված ընկերները այստեղ են թաղված։ Սուրբ Աստվածածնի ծննդյան պատարակը մատուցում է Տեր Ենոք քահանա Եսայանը, նա զինված ուժերի հոգևոր առաջնորդության ավագ գնդերեց է։ Կենտրոնում Տեր Կորյունն է աղոթում, նա Արցախյան ազատամարտին մասնակից հոգևորականներից է։ Եկեղեցու հոգևոր հովիվը Տեր Պսակը նույնպես զինված ուժերի հոգևոր առաջնորդությունն է ներկայացնում։ Եկեղեցին տրվեց զինված ուժերի հոգևոր առաջնորդությունը, որպեսզի նա ծառայի մեր բանակի սպաների, զինվորների հոգևոր կարիքների բավարարման համար։ Եվ բնականաբար այդ օրերից սկսած, այդ ժամանակից սկսած մենք այստեղ և մկրտություններ և տարբեր արարողություններ ենք կազմակերպել, որին մասնակից են եղել մեր զինվորները, մեր սպաները և փառք Աստծո, որ այսօր Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հոգևոր առաջնորդությունը ունի այս եկեղեցին, որտեղ և պատարակներ, և ժամերգություններ, և բոլոր կրոնական և տիսական արարողությունները իրականացում են մեր բանակի համար, մեր զինվորների համար։ Անժելա Զուռնաչյանը դուստրերի, Կարինեի և Մարիամի հետ է եկել Աստվածամոր ծննդյան օրվա պատոնական պատարակին, Աստվածամոր բարեխոսությունը խնդրելու։ Աննա Թամրազյան, Վրամխան Ամիրյան, Եկեղեցական կյանք։